Ana Gra. Vay Hayek. Bungo. Şat Hacelya. Şat Urakhem. Şat Urakhem. Barı Bege. Ես մեր հայկական ID կարդ էլ չուրնա մեր աստրայի ID կարդից, շատ ուրախ եմ, այսին, շրական, առաջի անգամ չի որոս, թե յուր ունենք Հայաստանից, կալիս են ատը կանի ամիս մեկ, բայց իրանց համար ճիշտ այս սուրպրայզ է էլնում, որը չեն ավոտում, որ ստե Երդում են որեն հետ են գալիս կամ միրանց ծանորդներին են ու առուկը մեր ոտստանք։ Ոս պրոզ։ Վիեննայի 7-րդ թաղամասի Մխիթարյան փողոցի համար 4 շենքի դարպասի վրա մի անսովոր եպիսկոպոսական խորհրդով զարդարված քարե զինանշանը Երևան։ Այն զարդարում է Մխիթարյան վանքի գլխավոր մուտքը։ Այստեղ 200 տարի հավանականները ծառայում են հայ եկեղեցուն եւ մշակույթին, հայոց հավատքի եւ մշակույթի պահպանմանը նվիրված լուր ստեղծագործական աշխատանքը դարձրել է վանքը հայ ոգու կենտրոն, առանց որի հայոց մշակույթը անհնար է պատկերացնել։ Սակայն ինչպես եղավ, որ հենց այստեղ Վիեննայում հայ կաթողիկ վանականները սկսեցին ապրել եւ գործել ըստ Սուրբ Բենեդիկտոսի կանոնների։ Այս հարցերի պատասխանների ետևից մենք եկել ենք Վիեննա եւ այցելում ենք Մխիթարյան միաբանություն, կփորձենք գտնել մեր հարցերի պատասխանները եւ ներկայացնել ձեզ։ Այս պահին գտնվում ենք Մխիթարյան միաբանության ներսում, շատ գեղեցիկ բակ է եւ մենք պայմանավորվածություն ունենք հայր Նարեկի հետ։ Հայր Նարեկը կդիմավորի մեզ եւ կներկայացնի Մխիթարյան միաբանության ամբողջ գործունեությունը՝ մշակութային, ստեղծագործական, պատմական, կրթական, այս ամենը մի քանի հաղորդումներով, ռեպորտաժներով կներկայացնենք։ Բարև ձեզ, հայ Նարեկ, շնորհակալություն մեզ ընդունելու համար եւ կխնդրեմ ներկայացնել այն հարուստ ժառանգությունը, գոնե մի մասը, որը ներկայացված է միաբանության 3 թանգարանի 3 հատվածներում։ Մենք ունենք թանգարանի 3 բաժիններ։ Ամեն բաժին ունի իր հատուկ հավաքածոները, ինչպես որ հիմա պիտի տեսնեք։ Այս առաջին բաժինը գտեսնեք եկեղեցական հավաքածոներ, այսինքն հայ ձեսի մեջ ինչ որ արարողություններու ժամանակ կգործածվի շուրջարներ, սկեսներ եւ այլն։ Անշուշտ այս սկեսները եկեղեցական ունին ամեն մեկը իր հատուկ պատմությունը, դրա համար դրած ենք այստեղ։ Օրինակի համար ցեզի ասեմ, այս շուրջարը ամենահին շուրջարն է, որ գտնվի մեզ մոտ, այս սա շուրջարը, թեև գուցե մյուս շուրջարներին այնպիսի շքեղ գեղեցկություն չունենա, բայց պատմական նշանակություն ունի, այսինքն գիտեք, Հայաստանից դուրս առաջին մեծ համայնքը հայ գտնվեր Հնդկաստանի մեջ, որովհետև արևդրական տեղ էր եւ հայերը գերտային արևդուրի համար եւ բավական մեծ կաղութ էր հայության, մեր հայրերը նաեւ բաժին ունեցել են այդ առաքելության եւ եղեր են այդտեղ
եւ այս շուրջարը կորզածված է մեր հայրերու գողմեն այդ տեղը 1780 թվականը օրինակի համար պատկերացուցեք այդ ժամանակ մենք ունեցերենք Հնդկաստանի մեջ արաքելություն եւ այդպես օրինակի համար վերջը այս շուրջարը ինչ պատմական նշանակություն ունի ուրեմն գրած է այս շուրջարը մեր բաբի այս կահանայավետներից մեկը Հովանես 23-րդը երբ արաքելական նվիրակ եղած է Բոլսոյ մեջ եւ ինքը ներկա եղած է մեկ աստվածամոր արարողություններից մեկի մեջ եւ սկեստավորված է այս շուրջարը եւ ներկա եղած է հետակային կահանայաբեդ եղած է ինքը բաբ 23-րդը եւ այս եւ այլն այս բոլոր շուրջարները որ գտեսնեք ամբողջ ասեղնակորձություններ են օրինակի համար ոսկի տելերով ասեղնակորձություն 18 կարատ մյուսներն ալ նման ապես արժեք ունեցող այդպես որովհետև այդ ժամանակ բարեբախտաբար դիգիներ հայեր նվիրված այդպես աստուծո իրենք ուզեին ոյև կորձ իրենց ցերկով հյուսել եւ նվիրել եգեգեցվո այստեղ գտեսնեք տապորներու մեջ արարողություններու ժամանակ ուսնոց Հիսուս նույնպես այս եւ այստեղը փուրվարներ Մերոնի ամաններ սկիներ ասոն բոլորը մեր վանքի մեջ կամ մեր արակելություններու մեջ այդ ժամանակ կորզածված են այսօր տանկարանի մեջ դրված են ցույց տալու համար եւ օդարին եւ հային թե հայ եգեգեցական մշակույթը ինչպես է գաղապար ունենալու համար բայց սրանք նաև եզակի արժեք ունեն զուտ ֆինանսական տեսանկյունից ինչպես է անվտանգությունը ապահովում կամ պատմություններ որ այցելուներից հետո զբոսաշրջիկներից Այվազովսկիներ են կորել ճիշտ է իրավունք ունի որովհետև ինչ որ գտեսնեք բադմագան արժեք ունեցող արարգաներ եւ նաև ինքնին արժեք ունեցող ինչպես քիչ առաջ տեսակ ոսկի տելերով կամ ուրիշ եւ այլն ամեն։ Մենք ունենք ապահովակրություն ամբողջ վանքը, բայց անհնարին է ամեն մեկ արարգա ապահովակրել։ Այդ կնշանակե միլիոններ արժեք ունեցող, այսինքն այդպես մեծ գումարներ, որոնք գարելի չէ ընդհանուր գրագի թեմ, կողության թեմ ապահովակրություններ եղած են կան այստեղը որ գտեսնեք այս սրահին մեջ մի փոքր գներգայացնի մեր Մխիթարյան բազմությունը նախ մեր հիմնադիրը Մխիթար ապահայրը այս նգարը որ գա կարդեզը գտեսնեք երկու տևերը կամ երկու երբեմնի միապանությունները Վենեդիգի եւ Վիեննայի անշուշտ ինչպես գիտեք արդեն միացած են 2000 թվականից սկսյալ այստեղ գտեսնեք Վիեննայից ինչպես գնացեր են ամբողջ աշխարհ գարմիրքի ձերով ամեն դեղ արագիտություն ունեցեր են Մխիթարյաններ ու որ հայերը գոյություն ունեցած են նաեւ Վենեդիգից կարելի է պատկերացնել այս նկարով թե ինչքան մենք արագիտություններ ունեցած ենք Կուզեի ցեզի ներգայացնել շատ կարևոր փաստաթուղթը երբ մեր հայրերը գուկան Տրիեստում որբեսի վանք հիմնեն եւ իրենց կորձունեությունը
اسكسين مخيتاريان هايريرا جتيمين غايسروهين ماريا تيريزاين اي جماناك ماريا تيريزا ايت داراتسكنيرون بالاسخانادوير يف جتيمين وربسي هادوك هرامان ديرفي مخيتاريانيرو كورزونيوتيان همار يف ايس شاد غاريفور باستا توخت غاريلي اسيل مير فيزان يغادزي تويل دو فوتيونا انك امبوختشاغان كيرك مني ورمن هزار يوتا هاريور يوتا ناسون هنجين درواز ماريا كانيفور تريست كدنفير ماس منير افستريو غايس روتيان يف شاد هيدا كيري اسيدو امر تي ايس առանցնա շնորումը մխիտարյաններին մեջը բոլոր իրավունքները մխիտարյաններին դրված կորձելու համար օրինակի համար դբարան ունենալու համար նույնիսկ վաճառականներ մեր միջոցով գալու եւ այսդեղը իրենց արևդուրը ընելու կուզեի միայն երկու կարևոր կորձեր մխիտար ապահոր մեր հիմնադրին նախ ասեմ այս գեղեցիկ աստվածաշունչը որ 1733-ին դպված է մխիտար ապահոր կորձն է եւ ինքը 7-5 լեզուներով համեմատելով ինքը վերամշակած է ամբողջ հայերեն գրված ծերակիներու մեջ եղած աստվածաշունչի բնակիրները և բատկերազարդ ներգայացուցած է ամբողջ աստվածաշունչ շատ կեղեցի հրադարակություն մենի երկրորդը կուզեմ ներգայացնել նաև մխիտար ապահոր պարակիրկը պարարանը որուն վրա 20 տարիներ աշխատած է իր աշակերտներուն հետ ամբողջ հայ քրագանությունը հին ու ամբողջ հայ քրագանությունը ուսումնասիրելով բոլոր բարերը հավաքելով եւ առաջին նման ամբողջական գարեվոր այդպիսի պարարանը ինքը հրադարագած է որուն նախապանի մեջ շատ հուզիչ նախատասությունը ինքը ծոնը հայ ժողովրդին եւ ինքը գսե նախապանի մեջ սիրելի հայ իմ սիրելի ասկ իմ հայոց քեզի ծառայել բադիվ է ինձի շատ գեղեցիկ այսինքն ինչու համար բադիվ է մխիտար ապահոր ծառայել հայ ժողովրդին նախ որովհետև ինքը ծառայի աստուծո հոգևորական է եւ իր առաքելությունը աստուծո ծառայել ինքը հայ է եւ ինքը իր առաքելությունը հայ ժողովրդի մեջ ծառայել որով հայ ժողովրդին ծառայել ինքը աստուծո գծարայե եւ իրեն համար պատիվ է Ֆերդինանդ Կայսեր նկարն է Մխիթարյան միաբանությունում եւ շատ հետաքրքիր է որ դու որ կողմ գնում ես այն կողմ հայացքն է գնում ու կոշիկները նույն կողմ է գնում։ Ես չգիտեմ, գուցե կամերան չկարողանա դա արտահայտել, բայց դու որ կողմ գնում ես, ինքը նույն կողմ թե հայացքով, թե կոշիկով քեզ անընդհատ ուղեկցում է։ Ուրեմն ամենահին մարանն է Մխիտարյանի համար, քանի շենքը գառուցելու ադեն, այսինքն գարելի է ասել, այստեղը 1873 եկեղեցվո հետ այս բաժինը նորոգված է, գանչինված է, եւ այդ ժամանակից այս մարանը գործածվի Մխիտարյանի համար ամենահինը եւ ամենախորը, ուր որ դագարներ բավական գբահվեին նյութերը գբահվին մեծ կանագի համար իսկ վերևը դարձյալ հին մարանը եւ այդտեղը
مخيطاريني كورزن تاتسكي كقداروي يف يرب مخيطارينا فيرج نغان تسيف بادراستيرو تسيف غفيرشانا ايد داغارنيرو ميج كباهوين اسك من كاروغنك այն եզակիներից լինել, որ փորձենք Մխիթարին հենց Մխիթարյան միաբանությունում Մխիթարյան վանք Վիեննայի մեջ եգողը անպայման պետք է Մխիթարինը փորձի, որպեսզի այդ հոգևոր բաժինը նաև գեղեցկանա իր այդ եզակի համով Ես ծեր գնացը, ծեր անցնագազմի գնացը կուզեմ խմել Մխիթարյան այս օջախի մեջ և հատուկ շնորհակալություն կհայտնեմ, որ մինչև այստեղ եկաք և ծեր աշխատանքով մեզի ուշադրություն դարձուցիք և մեր պատմությունը տարավոր այդ աշխատանքը, որ Մխիթարյան միապանությունը ընդհանրապես և այստեղ Վիեննա 200 դարի և ավելի ըրած է և դագավին կշարունակե այս գործը հայ ասկի և հայ մարդու ծառայելու համար, ինչպես որ վերևը ասին Մխիթար ապահոր խոսքով կեզի ծառայել ասկիմ հայոց բադիվ է ինձի, մեզի համար բադիվ է նաև այսօր ձեզ ընդունելու մեր դան մեջ, բարով եկաք և ձեր գնաց։ Իրականում մենք ենք շնորհակալ ձեզ, թե մեզ հյուրընկալելու, թե այս հարուստ պատմության մասնակիցը դարձնելու ու հնարավորություն տալու, որ մենք այն ներկայացնենք մեր հեռուստադիտողին, ինչպես նաև այն հսկայական ազգանվեր աշխատանքի համար, որը դուք անում եք հայապահպանության համար, որովհետև իսկապես սա կոչում է, շատ քչերը կարող են հրաժարվել աշխարհի կյանքից, մնացած վայելքներից և գալ ու նվիրվել այս կոչում է, դա միայն կոչում է, կոչումը կարող է թույլ տալ, որ մարդիկ կարողանան այսքան նվիրված իրականացնեն այն։ Շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար, շնորհակալություն հյուրասիրության համար։ Առաջին լրատվական Գոհար Հայրապետյան, Ավստրիա, Վիեննա։